կարող են սիրահարվել եւ այդ կարեւոր փոփոխությունները նրանց անձնային, միջանձնային դաշտում է սպասվում։ Սիրելի հետևորդներ, նաեւ շնորհակալ եմ, որ դիտում եք ալիքը, բաժանորդագրվում եք, գրում եք մեկնաբանություններ, նաեւ գրում եք, որ իմ կանխատեսումները կատարվել են։ Եվ վերջին ամենա այդպես մասշտաբային կանխատեսումը դա մեր գերիների վերադարձն էր ադրբեջանական բանտից։ Ասեմ, որ ուրախությունից ցնցվել եմ, նաև գլխացավեր են սկսել ինձ մոտ եւ նրա համար, որ ամենաբաղձալի կանխատեսումս է կատարվել, նաև որ մեր հայրենակիցները ի վերջո վերադարձել են ընտանիք, հայրենիք եւ նրանք վայելում են ազատության պտուղները։ Ասեմ, որ մինչև հունիսի 30-ը մեր հայրենակիցներից որոշները կրկին կվերադառնան հայրենիք։ Եվ այդ կանխատեսումները մի քանի հարթակում եմ կատարել, երբ որ մտա հերթական արդեն իմ ձայնագրություններին, նրանց հետ հանդիպմանը, բոլորը անասելիորեն ուրախացած էին։